Ústia! Ai, canico, ústia! Desce no messin de guixerá, Lusnaca caló, yerkin camu, guixeré macelá, Horkis zena suma. Nazarjan eshnasti! Eluris panchiasun. Asuma que tá com turtar, que na carvan que tri. Usiane, e me ganante che. Lusna guixer, ai va. Esqui conchone, intes nova, cartonete. Don't you know? Etki kes pataskan tali? Kes van harts noga kaj nazar nali udu pataskan. Kitas? Doha marta mi khotkuni u mi zar. Ini toglem karvana handustan kaji? Arkes gitsa gohtus. Hoch, utsi gotsats. Ես նազարն եմ, հա, վիշապ խեղթով, ասկա ջարթող նազարն եմ, պախ, բա հիրոտ ենք խպեն, բա դա մարդկություն, է դողա, վիշապն է, վիշապը, ուր եմ գլուխըթա, գործիտ կատ, գործիտ, սարկատը տունը ես չի, իշու զրոցից ժաշկա Իմ գործը վիշապ խեղթեն, այ, ես ձերքով լոտ, չա, 47 վիշապ եմ խեղթել, ես, չա, ես, թե, ես, ես, թե, ես, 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 Tô gama, te que tes menak vahenas, ha? Vahenales, vrna. E es heros e canique. Ucia? Gam duchosa, gam elet horti zena. Tice kamlec. Hark, Dazari, hark. Hark je martuna stvatvaka, vori tuna, prištu cic pulpitika. Cicave, cicave, haram zate. Ola! Եսկա ջարդող վիշապ խեղթող տներ կանդող ենիքը, ըստեղ աբրում, դե դուրում
Zanzagi zava! Prishtotov tunem kandu! Chikau jovins havasat! Veturos berei ustian! Gram zarkem katrem karan! Ovne dopum hrashkin din! Kodin krak, inkat krak! Indin krak, inkas krak! Deuches berei ustian! Gram zarkem katrem karan! Kajats Nazar! Asink Barov! Եկել, ականավոր, ամեկին հայտնի, վիշապ խեղտող, հսկա ճարտող, քաջ Նազարը, բարի գալուս, եղբայր Նազար, ես եմ, Սակոն. Չանաչենք, ոչ է, Վիշապ խեղտող, լսկաչ արտող, կաչ Նազարին, մեծ Նազարին, մերզ Նազարին! Հոնցե, հոնքե! Եղ բաս նասաշկ, Մերացեն թաղաչենք. Հետո ձեր բեշին կպեն ձեր բեշին չոշրացեն, է? Են, մեր հարևան հսկանները չեն ուզում իրենց աշխարը մեզ տան. Ասում են հսկաներ չկան. Կան, երեք հատ կան. Էլ ինչ հսկա, հսկաճարտողը մեզ հետա, շավենք, առաջ! Իշխան ներս, առաջ! Վագր են տեղից լավ կերել բա։ Հայց
Դրուստ։ Դրուստ։ Է, լավ չարավոր սապկեց։ Որ ինձ մնա, է, վագրից լավ ձի չկա։ Հսկա ճարդով միշը պերնով։ Եղ պայրը սկաներ, մենք հարևան աշխարհի թագավորն ենք, լսել ենք, որ մի ուրի փերի քույր ունեք, սարի եղնիկ, ցով եղևնիկ, էստեղ, էնտեղ սիրուն խալով մի խոսքով եկել ենք ձեր քրոջ ձեռքը խնդրելու։ Գաց, ես ինչ խալ մաղալա։ Etkan aşvel gider. Minçev bir hazar. Sakoca. Aşvi minçev bir hazar. Ha. Çev minçev irekim. Mek ayta. Gone minçev çorsa. Erku. Erkusu. Gez. İrek. Հորմած եղիր կաջաբացուկ նազար, մենք ես ծարալ, դու էլ մեզ թագավոր։ Այն ցանցարն էր, սահրաբխից էր։ Հրաբուխն էր պրշտոցից էր, ով կաջասոր եղիր բարի, մեր քրոջը մխիթարի, Եվ պայպայի բազուկներով կո այրական պար կնության։ Մեր թագավոր, կո խոսքն ասա ժողովրդին։ Ինչ ասեմ, թե որ բաչում ես ասելու իր հրամանտուր։ Հա, թաղ ժողովրդի սականջին նստի թագավորական հրամանքս ու կամքս, այսուհետև թող կարգ լինի, արևը ցերեկով դուրս գա, գիշերն էլ կորչի գնա։ Ակունք իմ աստության։ Սարերը դաշտերից բարձր լինեն, ստուգելու եմ, հա։ Ստուգելու եմ։ Գետերնել թող երկու ապ ունենան, աջ ու ձախ։ Արդար հոսում։ Այ նազար, հիլ չի դու նպատ չունի, հլատան տերնել ուրիշի հետ ապսակվում, հա։ Այ կնի կաշվի գնա, կպրշտամ։ Բո, պրշտա։ Ինչ ես ասում, պրշտամ։ Կնի կտա։ Հա։ Իրեք։ Մի ռողջություն, բերնազա։ Դե հիմա բազիրու տես, աշխարքը կանդրել, աթե չէ, կան գրող։ Վայ, թագավորիս մտիկ դուրս։ Վայ, ես ինչ թագավոր։ Հարվան թալանովիս մտիկ դուրս։ Հետ ուր գնացին։ Գնացին իմանան աշխարը կանդելա, թտեղում։ Մեր թագավոր Նազարը նենց չի պրշտա, որ աշխարը կանգուն մնա, էլ գնալն ու իմանալը ձվորնա։ Ես աշխարքում, մարդկան շարքում, ով կաքեսպես կեզ հավասար, ով աշնազար։ Ես աշխարքում, մարդկան շարքում, ով կաքեսպես կեզ հավասար, ով աշնազար։ Ես աշխարքում, մարդկան շարքում, ով կաքեսպես կեզ հավասար, ով աշնազար։ Ով աշխարքում,
Ես աշխարհքում օգնեցի ես աշխարհքում ես աշխարհքում օգնեցի ես աշխարհքում